Նիկոլ, ես 70 տարեկան եմ, դրա համար քեզ իրավունք ունեմ դիմեմ ընդամենը Նիկոլ։ Ես չեմ եկել քեզ հետ հանդիպման։ Ես էս թաղի բնակիչ եմ, բայց եկել եմ քեզ դատապարտեմ, որովհետև դու 18 թվից բոլորիս խաբում ես։ Դու ամենամեծ սուտ խոսանն ես։ 18 թվին ասեցիր մերժիր Սերժին, բայց դու Սերժի փոխարեն առաջի հերթին մեր ցեղասպանության թանգարանի տնօրենին հանեցիր աշխատանքից։ Մի տարեկան Էներգետիկայի նախարարությունը, փակեցիր մեր գյուղատնտեսության նախարարությունը, փակեցիր Գյուղի նախարարությունը, այդ բոլորը ստրատեգիկ նախարարություններ են։ Դու հատուկ ես արել այդ ամենը, որովհետև ես չեմ հավատում։ Մի քաշեք։ Հələ մի րոպե թողեք գնացեք, բոլորդ գնացեք։ Եկեք։ Մի քաշեք կնոջը։ Յա, հələ այն կողմ էլի ապեր։ Մի րոպե մա տեսնեմ ինչ եղավ։ Շուրը։ Բոլորդ գնացեք այն Կներեք, մի հատ ձեր շուրը։ Ածեն ա գլխից տվել։ Ածե, որը որ այսօր ծառայում է ոչ թե Հայաստանի Հանրապետությանը, այլ Ադրբեջանին։ Ադրբեջանի գործերն եք անում դուք։ Ոչ, 8 տարին ամեն ինչը ցույց է տալիս։ Ստախոսների հավաքածո, սուտախոսների հավաքածո, ամոթ ձեզ, որ դուք 8 տարի հետո ոչ թե ծերեթելի։ Աշոտ Երկաթի երկու տղաների հետ միասին կռվում էր, կռվում էր, պաշտպանում էր հայրենիքը։ Լրտես են հանում, Չոբանյանը, Տիգրան Չոբանյանը իր տղայի հետ կռվում էր, իսկ դու անամոթաբար ասում ես, ինչի չեք զոհվել։ Գնա, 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 չշրեք, չգցեք, ես էլ ասում եմ, չհրեք, չգցեք, չհրեք, չգցեք, որովհետև դուք Անամոթ, անամոթ չեք ճիշտ խոսում։ Ամոթ ա, մեկ հատ կնիկ է։ 8 տարի զբաղված եք արտասահմանությամբ։ Դուք ստի վարչապետ եք, սուտ, սուտ խոսած, մահացել, դագաղներով եք, դագաղներով քեզ, Գնացեք դուրս, հələ դուք ձեր հետ գնացեք։ Ժողովուրդ, դուք գնացեք այնտեղ, հա։ Բայց առաջին հերթին արձակեցիք մեր թանգարանի, մեր ցեղասպանության թանգարանի։ Գնա է, գնա։ Սա իմ թաղն է, սա իմ թաղն է։ Ես 81 թվից ստեղ եմ ապրում ու ես թաղի ծեր եմ, եղավ, ու չհամարձակվես ինձ ասես ստեղից գնա։ Էդ դուք գնացեք, դուք ստեղ ցանկալի հյուր չեք, դուք դավաճան եք, դուք ստախոս դավաճաններ եք, բոլորը, բոլորը ստախոս դավաճաններ եք։ Մենակ քեզանով Ես ինձ համար նստած եմ, ես ինձ համար նստած եմ, ես ինձ համար նստած եմ։ Փոխարակն ինձ անեք խաղաղեն, դուք եք սադրում, դուք եք ծառայողը։ Ինչ եք ուզում ինձանից։ Ես ինձ համար նստած իմ կարծիքը արտահայտում եմ։ Դուք եք ձեր կարծիքը արտահայտում։ Այո, այո։ Էներգետիկայի նախարարությունը փակեցիր, Սփյուռքի նախարարությունը փակեցիր, այս ժողովրդի ձեռքերը Ինչքան էլ բղավեք Նիկոլ վարչապետ, ինքը սուտի վարչապետ է, սուտի Ալիևի, Ալիևի գործակալ։ Այո, դուք եք, դուք նրա կամանդատար, ավելի ճիշտ Ալիևի կամանդատար, Ալիևի կամանդատար։ Դուր չի գալի դեռ այսօր։ Էրդողանի գիրկը դոշից կպցրա, ոչ թե այդ Հայաստանի քարտեզը։ Էրդողանի գիրկը դոշից կպցրա։ Մի րոպե, պարոն, քանի հատ թուրք իրատեսում է, այ մի րոպե։ Դա քո պրոբլեմն է։ Ո՞ր պրոբլեմն է, մենք 45 տարի Գոնե 45 Բանն այն ա, որ իսկ չգիտեի, որ սա էս դուրս տեղ ա գալու։ Ես դուրս եմ եկել, որովհետև պետք է դեղ առնեի Վագա-ֆարմից։ Ու տեսա, աստեղ հավաքված են։ Զարմանալի բան, հավաքված են, մեկ է տեսնեմ Նիկոլն ա եկել։ Այո, բոլորը Այո։ անցում են, չեն թողում։ Էդ քեզ համար ա, ինձ համար ինքը Ալիևի, Էրդողանի կամայականն ա։ Սա իրար մոտ են, հա, չի կարելի։ Քեզ ով ա սովորացրել։ Այո, մեկը։ Աստված քեզ Աստված ճանաչում է։ Խեք եկել մեր Ես ինչ եմ ասում քեզ։ Առանց իմանալու ու հանկարծակիցն է դիմացել։ Փորձվեց մեր վարչապետի հասցեին մի բարենախոհ։ Գնացեք։ Դու ով ես, որ եկել ես տեղ վեր ես ընկել։ Ծառայող է, ինքը իրավունք ունի, մայրիկ մի խոսում։ Մայրիկ, նա վիրավոր է, դու խես վիրավոր ես։ Ապրում ենք, մենք իրան տեսնում ենք, տեսնում ենք։ գիտե որտեղ է։ Արա բերած է էսի։ Ով ա եկել։ Էլի Եվ չհամարձակվեք իր բերանը փակել, սա իր երկիրն է։ Այ հոգի Դուք էստեղ բնակիչ եք։ Ձիու նման երազում Դու ով ես, որ այդքան իրավունք ունես։ Մեր վարչապետը մեր Աստվածն է, հասկացա՞ք։ Պրոբլեմը դա որ Աստված Դու ով ես։ Դու քանի բան եք արել, այ քեզ համար Աստված մի արա, չի կարելի։ Էլը գնա մեր թաղամասը։ Հələ դրան այ, մեր վարչապետը մեր Աստվածն է, բոմժ։ Ինչքան փող ես առել։ Արի երկու երեք, արի երկու երեք դրամ ես առել, էլի հաչա։ Որ ջան, всё, էլի, всё, հերիք, թողեք ինքը Մի քանի կոպեկ տանք, էլի հաչա։ Ուրեմն այն մարդը այնտեղ կանգնած եկել ա մեզ հանդիպել, ինքը ստեղ գլուխը պապին է Թողեք էլի, աղբոտ, ինչքան խոսում եք։ 26-ին համար 16-ին։ Այո։ Ով է այդ իրավունքը քեզ տվել, որ մեր քաղաքում ենք։ Կապի մեջ եմ։ Հետո ես, տեսա, փողը բերել ես փողը, եկել նստել ես վարչապետի մեջ։ Մեր վարչապետը մեր Աստվածն է։ Հասկացա՞ք։ Մայրիկ ջան, դե դու ինա դու եք անում։ Վայ։ Ո՞վ է։ Ինքան իրավունք ով է քեզ տվել։ Ով է այդ իրավունքը քեզ տվել, դու մեր թաղից ես։ Մեր թաղից ես, դու ով ես։ Ինչքան եմ վճարել քեզ այդ պողի։ Ժողովուրդ, մի հատ սաստեք էլի այդ կնոջը, մի հատ հավաքեք այդ կնոջը ստեղից։ Այդ կինը կվինտէսենցիան ա Նիկոլապաշտների։ Մի հավաքեք, թող բոլորը տեսնեն, դե ինչ մակարդակի կանայք են Նիկոլին։ Այո, ես էլ եմ դες կրկնում։ Ես գնում էի ապտեկա, այս հավաքը տեսա, եկա կանգնեցի։ Դե գնացեք ապտեկա։ Ոչ, դե նայում եմ, որտեղ սա իմ հայրենիքն է։ Եվ ինչ կատարվում է իմ հայրենիքը, մեծ հետաքրքրում ա եղավ, ու չհամարձակվեք ինձ սաստեք։ Ես 40 տարի էս թաղամասում եմ ապրում։ Ոչ 40, 81 թվից։ 70 տարեկան կին եմ, ծնվել մեծացել եմ Երևանում։ Իմ նախնիները ամեն ինչ արել են այս հայրենիքի համար, որ какой-то ողորմելին էլ գաք ինձ ասեք բերանդ փակի, դուք ով եք։ Դե ուրեմն մի վարոն, մի վիրավորեք, որ ես էլ չվիրավորեմ։ Կարճ յուբկիցդ չի երևում, որ 70-անց կին է։ Աչքդ թող թոռանա, դու էլ 70 հլա հասի, հետո էլ 70-ում այդ տեսքը ունեցի, ողորմելի։ Դուք գնացեք ձեր պրոշները լցրեք։ Աչքից քո աչքն ա, Ինչի, այս վիրավորում են նորմալ ա, հանում գցում են ինչի, սաղը շուրջ բոլորը ձերոնք են։ Ոչ, ձերոնք են բոլորը։ Դու ամենապոպուլյարն ես, սպասի, քեզ նկարեմ։ Դու ամենա Գլուխը ո՞ր Լրագրողին ինչ է Ավինյանն եմ նկարում։ Ինչ է լրագրողի աշխատանքը խանգարում։ Հələ թողեք Ավինյանին նկարենք։ Պարոն Ավինյան, գոհ եք, որ քաղաքացիները այսպես, հա, ուղիղ ա, ուղիղ ա։ Ամեն դեպքում, քանի որ դուք սուտ խոսացիք, ձեզ Սուտը դուք եք ասում, սուտը դուք եք ասում, սուտը ձեր իշխանությունն է ասում, ես Դուք եք չեմ ստել, ասում։ 18 թվից ստեցիք, 18 թվից եկել էիք, այստեղ կանգնել էիք, իբրև քաղաքապետ էիք ընտրվում, 9% հազիվ դզեցին, Հələ թողեք փչեցին։ ես հարց ունեմ։ Սուզի, ձեր օգնականն է։ Հələ հարց եմ։ Պարոն Ավինյան, պարոն Ավինյան, պարոն Ավինյան։ Եկեղեցու վրա հարձակում գործածն էլ է այստեղ, հա, ֆիլարմոնիկի փոխտնօրենը։ Դա ճանճուր ուզում ես։ Չէ, շնորհակալ եմ։ Այսքան որ եկել իրան ընտրում եք իբրև թե, բա որ կանգնեց, ասեց Արցախը Հայաստանը Արցախում, այդ հետո ինչի հոկտեմբերի 6-ին գնաց, ասեց ադրբեջանականը, ձեր ուղեղում հարց չի պահվում այս ժողովուրդ, հա՞։ Թե մենակ սրտիկ եք անում օդային, դրանով բավարարվում եք։ Էդի անցած թեմա է, ուրիշ բան ասեք, էդի Ինչի անցած թեմա, իմ հայրենիքն ա, Անցած թեմա է։ իմ հայրենիքն ա, թեպետ ես վանեցի եմ, այդ կապ չունի, բայց ամբողջ աշխարհը իմ հայրենիքն ա, որտեղ որ հայ ա։ Արած խոսքերը ձեր։ Անգիրան, ահա, անգիր։ Դե դուք մոռացեք ձեր պապերի հայրենիքը։ Քարտեզի մեջ, ոչ թե միլիոնավոր։ Դուք այդ որ քարտեզից եք խոսում։ Նման սալյակա։ Այդ որ քարտեզից եք խոսում, այդ որ քարտեզին եք ծանոթ։ Դրա համար էս տես եղար, կոռանա։ Արի գնանք ես մի քանի լիտր սալյարկ առնեմ։ Բա որ ձեր նմանը մենք որ Դե արի գնանք մի քանի լիտր սալյարկ առնեմ, ջանի արի։ Բանակի սալյակի հաշիվն Այսքան արդեն ուզում են ասել, Այդտեղից մոտեցեք։ Նիկոլ Փաշինյան։ Հա, Նիկոլ Փաշինյան, ուզում եմ գնամ Այսպես սահմանված կարգը մյուս կողմից է խնդրում եմ, մոտեցեք մյուս Չեմ նայում իրան, ուղղակի հեռվից նայում եմ։ Ոչ, չի երևում ստեղից, ես ինչ ա որ չի երևում, ես չեմ տեսնում։ Գնա, գնա իմ կողմից արի։ Չի կարելի։ Էս է ձեր ուզածը, որ մարդիկ իրար ուտեն, հոշոտեն, հա։ Հարգելի լրագրող, այս կինը, այս սևակնոցներով Նոր չեք տեսել, նոր չեք տեսել այդ կնոջ ուղղված ինչ բառեր էին ասում։ Ասեց, բոլոր Դուք չեք լսում, դուք չեք լսում, դուք իմ հետևում կանգնած էիք, չեք լսում։ Միայն այս կինն է բոլորին վիրավորում։ Այդ կինը բոլորին ինչ, ինքը Փաշինյանին ուղղված ասելիք ուներ, սրտիկի ինչքան ուզես։ Մի հատ նկարի, որ դատի տամ, ասեց բոլոր ղարաբաղցիները դուրս ընկածեք։ Այն ակնոցավոր առարժնի բանով, մայկայով։ Դե թող պատասխան տա դատարանը։ Սարգիս Հարությունյանը Ես ասեցի, որ այո, Վալենտինա, դու առհասարակ մտածել չունես, ես համար Արա մենք հայ ենք, հայ, ու մեր թշնամին մենակ թուրքն է, հասկացեք, մենակ թուրքը, հերիք համարցած իրար դեմ լար ենք։ Պետք է մոտիվացիա։ Դուք ինչի եք կոնֆլիկտի մեջ մտնում մարդկանց հետ։ Դուք ասելիք ունեիք երկրի վարչապետին, իրեն ասեիք, ինչ Թողում են, որ մոտենաս ասես։ Չորս կողմից վրա են տալիս։ Ասում են քրիստոնյա ենք, բայց հաճույք են ստանում մարդ հոշոտելուց։ Սյուզի ջան, Ես իրեն ասեցի, որ բոլորին ինքը վիրավորել, էս իմ բայց կնոջը ոչ թաղամասն մեկ է։ բան չասեց։ Զապիսը հետ կտա կլսեք, թե այս Սյուզի կնոջ ջան, ինչեր են այս ասել, կինը ամեն ինչ բոլորին լուռ նստել, մի րոպե, նկարել մի է, րոպե, լուռ նկարել է։ լռեք, Հո ասելով չի, ես լռեք, լռեք։ ասում Ասում եմ, այս կինը բոլորին վիրավորում է այստեղ, բայց այս կնոջը ոչ մեկ բան չի ասում։ Դա գիտես ինչի համար չենք ասում, որովհետև վարչապետի հորդորները եւ կոչերը մեզ թույլ չեն տալի որևէ մեկին այս կնոջ արձագանքել։ Ահա, Այդ դրա համար այս հարձակման կինը հիմա իմ ասում։ վրա։ Հիմա ես Ո՞մ համար ես նկարում։ Ո՞մ համար ես նկարում։ Հայրիկ ջան, հայրիկ ջան, Հիմա ով է, ես ձերոնց չէ։ Ես ձերոնց չէ։ դու էլ ես մեր։ Ես ձերոնց չեմ հասկանում։ Ես չեմ մտածում նենց ոնց որ դուք եք մտածում։ Նա մտածում այնպես ինչպես դուք եք մտածում, ագրեսիվ է եւ ատում է հայի։ Քարտեզ է հայ։ Մենք հային սիրում ենք։ Ինչքան է դու մեզ Լրիվ երևում է, դա բառերով չի, դա արտահայտվում է ձեր բառ։ Ես չեմ ատում, ոչ մեկին ես չեմ ատում։ Ես իմ թշնամուն եմ ատում, ես չեմ ատում ոչ մեկին։ 8 միլիարդով դու ստացար պարտք, 18-ին, խիա մեր պարտքը 14 միլիարդից ավելացել, կանգնես ժողովրդին պատասխանի։ 8 տարվա մեջ ինչ ես արել այդ փողերը։ Որտեւ արդեն 70 տարի ապրել եմ, բոլոր վատերս անցել եմ։ Ինչ պիտի անես, պիտի տաս մեռցնես, դու ով ես այ ողորմելի։ Տիկին ջան, դուք հարց եք տալի, դուք ձեր Աստծո վախեցի, ինձ մի սպառնի։ Այս 8 տարվա մեջ ոչ մեկը իր կարծիքը արտահայտվելու համար չի մեռել։ Չի մեռել։ Լուրջ, բա Արմեն Գրիգորյանը ինչի 8 տարվա մեռավ։ մեջ 8 միլիարդով Արմեն Գրիգորյանը կավենի, Արմեն Գրիգորյանը երկրում չէ, ինքը հիվանդություն չի ունեցել։ Ինքը հիվանդություն չի ունեցել, այդ դուք եք իրա գլուխը կերել, հիվանդություն ունեցավ։ Դու հիմա բան ես անում։ Չես։ Մեղադրանք ես առաջ։